As a volunteer coach, I find it really rewarding to help these kids in coaching and practice and games when the time comes. It's really, really fun to see how driven they are and help them get their skills developed, and when their game time comes around, how confident they are. You see just the reward you get in their faces. So that's what makes me do what I do. Through the network of AGBU Sports, I've learned that I'm a part of something bigger and greater than just a game. We're all connected through common interests and our pride and heritage. My son really enjoys being in the Saturday program for the athletics department at AGBU, and he's able to spend some time getting some good physical activity, spending some time with his friends, and we're able to come down and watch him during the soccer program every Saturday, so he really enjoys it. Some of the best times I've ever had was traveling with my team to the AGBU World Games. Not only did we get to represent our AGBU city, we got to meet fellow Armenians from all over the world. I enrolled my children in the AGBU sports program 5 years ago, and I can't explain the change that they've had over the years. They have great physical activity, they've got a lot of discipline in their life, and they've developed a great friendship with fellow Armenians. I loved watching basketball on TV, but I never thought I'd be good playing it myself. So what I did is I joined my AGBU basketball team. The coaches taught me how to play the game. I gained confidence and I also worked really hard. And now I score points and make assists during games. Although we love playing the game, it doesn't matter whether we win or lose. The important part is we love spending time with our teammates and our sister cities. Հայկական բարեգործական ընդհանուր միության հայկին մասնաճյուղի եթերից բարի երեկո ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ես Մերի Մուրադյանն եմ։ Այսօրվա մեր հյուրերն են պարոն Բաղդասարյանը և պարոն Քոթանջյանը, երկուսն էլ Հայաստան համահայկական հիմնադրամի ներկայացուցիչներ, մեկը ադենապետ, մյուսը գործադիր տնօրեն, ավելի մոտ կծանոթանանք դեռ։ Սկսենք մեր այսօրվա ծրագիրը այստեղից, ինչպես որ միշտ, լուրերից, փոքրիկ լուրերից։ Եվ մեր հանձնախմբի ադենապետուհին Տիգինսոն Հայակոբյանը նստած է ճիշտ կողքիս։ Լուրերը այսօր այսպիսին են. Նյու Յորքի Մետրոպոլիտեն արվեստի թանգարանում շարունակվելու է ցուցադրությունը հայկական խաչքարերի մինչև 2017 թվականը։ Այն ցուցադրվելու ժամկետը երկարացնելու իրավունքը ստացվել է պաշտոնապես Հայաստանի կառավարության կողմից։ 12-րդ դարում քանդակված Monumental խաչքարը ցուցադրվում է թանգարանի Mary և Michael Jaharis բյուզանդական արվեստի ցուցասրահում։ Սա Երևանի Պետական թանգարանից ամենաերկար ժամանակով դուրս եկած պետական հարստությունն է։ Իհարկե, այս շատ ցանկալի է և հատկապես հիանալի առիթ բոլոր նրանց համար, ովքեր սիրում են արվեստն ու հատկապես հաճույք են ստանում տարբեր երկրների մշակույթին և արվեստին ծանոթանալով։ Սոչիում տեղի ունեցած ծմերային օլիմպիական խաղերի ընթացքում հնչել է այս անգամ հայկական դուդուկը։ Երաժիշտ Գևորգ Տաբաղյանը ավանդական հայկական դուդուկը հնչեցրել է միջազգային արվեստի ծմերային 7-րդ ֆեստիվալում ևս։ Սա առաջին դեպքն է, երբ հայկական դուդուկը հնչում է օլիմպիական խաղերի ընթացքում։ Տաբաղյանը կատարել է մի գործ Շարաֆյանից և մի քանի գործեր Կոմիտասի ստեղծագործությունից։ Սակայն նաև մի քանի տարիներ առաջ ես ինքս հիշում եմ իմ անձնական փորձից, և երբ գեղասահորդներից երկու ամերիկացի զույգեր սահադաշտի վրա սահեցին, երբ դուդուկի գործերից մեկն էր նվագում հայկական։ Եվ ռուսական Prod Expo 2014
միջազգային սննդի եւ ըմբելիքների ցուցահանդեսին իր մասնակցությունն է բերում նաեւ այս տարի Հայաստանը։ Հայկական տաղավարը կրել է հայկական գինիներ անունը, որտեղ հպարտությամբ ամբողջ աշխարհին ցուցադրվել են հայկական տարբեր այգիներից հավաքված խաղողներից պատրաստված գինիներ։ Դրանց մեջ են Մեծ Սյունիք, Մարան, Հինարենի եւ Անուշ գինիները, պատրաստված հայկական այգիներ Աստաֆյան, Մատևոսյան եւ Ավելիսյան այգիների խաղողներից։ Այսօր այսքանը։ Ինչպես գիտեք, մի քանի անգամներ է շարունակաբար մեր այս հաղորդումների ընթացքում տարբեր հյուրեր ունեցանք եւ նյութը մեկն էր։ Փորձում ենք այս հաղորդումների ընթացքում եւ շարունակաբար դեր հաղորդումները շարունակվելու են պարզաբանել եւ ծանոթացնել մեր հերոստատիդողներին, թե ինչպիսի դեր ունեն, ինչ դեր ունեն ամեն մի կազմակերպություն, եկեղեցի, դպրոցներ, այս հայ համայնքում կուսակցություններ հայապահպանման գործի համար։ Իհարկե բոլորի դերը մեծ է, մեկ ավելի քիչ, մեկ ավելի մեծ, եւ տեսանելի է մեր շրջապատում։ Չգիտեմ, եթե բոլորը ինձ հետ համաձայնեք թե չէ, բայց անձամբ ես տեսնում եմ նրանց բոլորի կատարած մեգական կաթիլ աշխատանքը։ Ուրեմն, ինչպես ասեցի, մեր այսօրվա հյուրերն են պարոն Բաղդասարյանը, Հայաստան համահայկական հիմնադրամի Միացյալ Նահանգների արևմտյան շրջանի ատենապետը եւ հիմնադրամի նույն Միացյալ Նահանգների արևմտյան շրջանի գործադիր տնօրեն պարոն Քոթանջյանը։ Այսօր որոշել ենք մի քանի մեզ հետաքրքրող հարցեր տալ իմանալու համար, թե հիմնադրամի գործը, գիտենք ընդհանրապես հիմնադրամի գործը ինչ է, ինչպես է, բայց ավելի մեզ հուզող հարցեր, բոլորիս հուզող հարցեր։ Ոչ որ նախ գուզենք ցեզ մեզ լսել, այսինքն դուք ինչպես կբացատրեք կամ կներկայացնեք ձեր գործունեությունը, նկատի առնելով, որ մեկ մասն եք հիմնադրամի, չէ՞, ավելի, ասենք, նա, այսինքն, Ամերիկայի արևմտյան մասի պատասխանատուներ եք, և ձեր գործունեությունը փախտած, ասենք, արևելյան նահանգներուն թեմ հանդիման, ինչպես գրնակ բացատրել այդ, և հետո անցնենք մյուս երկիրներուն, տեսնելու համար, որ մեր դեղվում գործը որքան մասն է ընդհանուր հիմնադրամի աշխատանքներուն։ Թե մենք կարծենք, որ բոլորը մենք ենք, բայց մեծամասնություն ենք։ Well, not anymore, God bless you. Հիմնադրամը մի շատ հետաքրքիր կառույց է, որ ստեղծվել է 1992 թվականին։ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Հիմնական դերակատարները երկե Հայաստանի առաջին նախագաներ, Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը, Լուիս Մանուկյան Սիմոնը, Հրայր Հովնանյանը, իրենք էին, և Գագիկ Հարությունյանը, որ այն ժամանակ շատ կարճ ժամանակով կար Հայաստանի Հանրապետության փոխնախագահ պաշտոնը, և իրենք էին, որ իմի բերեցին նման մի գաղափար, որովհետև այդ տարիներին, երբ Հայաստանը նոր անկախացավ, սրտաբուխ տարբեր նվիրատվություններ սկսեցին գալ Սփյուռքից դեպի Հայաստան, և շատ ժամանակ, քանի որ հիշենք 92 թիվը, որ այդ ամբողջ ենթակառուցվածքը չկար Հայաստանում, բանկերը դեռևս զարգացած չէին, բանկային համակարգը, ինչ որ սովետական ենթակառուցվածքը կար, նա փշրվել էր, նորը դեռևս չէր ստեղծվում, չէր ստեղծվել, ստեղծման առաջին փուլերի մեջ էր, և դրա հետ մեկտեղ կային զանազան խնդիրներ, լինելով աղետի գոտին, որ 1988 թվի երկրաշարժից հետո բնավ այդպես էլ ոչինչ չարվեց, որտեւ սովետական միությունը փլուզվեց և այդ ամբողջ վիթխարի աշխատանքը մնաց կիսատ վերանորոգման, 92 թվին Հայաստանը բավականին թեժ Ղարաբաղը, բավականին թեժ մարտերի մեջ էր ադրբեջանցիների, ադրբեջանի և Թուրքիայի դեմ Ղարաբաղի ճակատամարտում, և այն կացություններ, երբ ադրբեջանական տանկերը 10-15 կիլոմետր էին ընդամենը Ստեփանակերտից հեռու,
Եվ կային մի շարք խնդիրներ համահայկական, որոնք որ պետք էր լուծվել ամբողջ հայության ջանքերով, որովհետև Հայաստանի պետությունը, Արցախը ինքը իրենցով չեն կարող այդ խնդիրները լուծել։ Հարցը վերաբերվում էր Հայաստանի պետականության լինելու չլինելու հարցերի շուրջ։ Եվ այն ժամանակ, երբ հասկացվեց, որ միայն ամբողջ սփյուռքը Հայաստանի հետ համախմբելու, բոլոր հիմնական կազմակերպությունները եւ խմբերը իրար կողքովի բերելու, առանց դրա չի կարող հայոց պետությունը իր գոյությունը շարունակել, պաշտպանել, ստեղծվեց այսպիսի մի գաղափար, ստեղծել մի համահայկական մի կառույց, մի հիմնադրամ, որը որ ամբողջ աշխարհի հայությանը կքաջալերի եւ քնտրի, որպեսի դրամական օժանդակություն ունենա Հայաստանի պաշտպանության եւ որոշական խնդիրներ պետականությունը ամրացնելու խնդրի մեջ, եւ այն ժամանակ ասեմ, որ քչերն էին հավատում, որ սա հնարավոր է, որովհետեւ միշտ չէ, երբ որ խոսում ենք հայության մասին, ասենք որ պարակտված ենք, ամեն մեկս մի գաղափարախոսություն ունենք, տարբեր քաղաքական հայացքներ ունենք, տարբեր խմբակցությունների ենք, բայց երբ անհրաժեշտ է, բոլորս միասին ենք, բայց եկեք ու տեսեք, որ 22-3 տարի է անցել եւ այս կառույցը ինքը աշխատում է։ Ուրեմն առաջին դրամահավաքը Լոս Անջելեսեն է սկսավ։ Առաջին դրամահավաքները ընդհանրապես շատ փակ դրամահավաքներ էին, որոնք տարբեր երկրներում էին։ Ամերիկայում էր առաջին դրամահավաքի դեպ, այստեղ չէր, Նյու Յորքում էր։ Եվ մի քանի հոգի հավաքվեցին սեղանի շուրջ եւ բավականին մեծ օգնություն բազմաթիվ միլիոնների բերեցին, որը որ լուծեց շատ ռազմավարական կարևոր խնդիրներ Հայաստանում եւ նամանավանդ Արցախում։ Եվ դրանից հետո արդեն ծավալվեց աշխատանքը։ Ուրեմն Նյու Յորքեն սկսավ։ Ոչ, սկսվեց Հայաստանից։ Բուն կառույցը։ Գարուցը չեմ ասել։ Բայց դրամահավաքը, այո, դրամահավաքը առաջինը եղավ ի դեպ Հայաստան, եթե այսպես նայենք։ Կար մեկ ոսկի ծրագիրը, 1 գրամ ոսկի, որին որ ամբողջ Հայաստանի բնակչությանը եւ Արցախի կոչ էր արվել, որպեսզի ամեն մեկը իր ունեցած ոսկեղենից 1 գրամ նվիրաբերի երկրի։ Եվ ինչ էր արդյունքը, շատ հետաքրքիր։ Եվ արդյունքը նա էր, որ լեցուն հարյուրավոր հազարավոր մարդիկ պատասխանեցին Հայաստանում եւ Արցախում, եւ մի դրամագլուխ հիմնվեց, որը որ եւ հիմքը հանդիսացավ այսօր եւ շատ կարեւոր եւս խնդիրներ լուծեց 92-ից 94 ընկած այդ ժամանակահատվածին, որի մասին շատ բացահայտ միգուցե եւ չարժի մանրամասնել, բայց շատ կարեւոր մի խնդիր ամբողջ հայության համար շատ օգտակար եղավ, որպեսզի լուծի։ Այո, օրինակ ասիկ, ես անցած չէի գիրեր։ Ես էլ չէի գիրեր։ Եվ լավ է, որ ես հրավիրեցի եւ այսօր մեզ մտի գնողներն ա լուսաբանվեց։ Կարևոր են այսպիսի հետաքրքիր մանրամասնությունները, որովհետեւ նախաջելի է եւ գկաչաները մարդիկ, որ 1 գրամով կամ որքանով որ մարդիկ, այսինքն եկած եւ իսկապես փորձած են մասնակցել։ Այո։ Իսկ այսօր ոչքան հաջողակ եք իբրև կազմակերպություն։ Գիտեք, այս հարցին պատասխանելը կարող եմ մեկ կողմից ասել, որ հաջող ենք, մյուս կողմից կարող եմ ասել, որ ձախողվել ենք։ Ինչու՞։ Որովհետեւ այո, կա ամեն հերոստամարաթոնին շուրջ 300-350 հազար ընտանիք համաշխարհային կերպով մասնակցում են, բերում են իրենց դրամական մասնակցությունը, չասենք նաև այն կամավորներին, որոնք որ հազարավոր կամավորներ կան, որ աշխատող կամավորների մասին։ Այո, անշուշտ, որոնք որ այս աշխատանքը հիմի են բերում, որովհետև հնարավոր չի, այսինքն միայն գրասենյակի աշխատակիցներով սա անել։ Բայց անշուշտ բոլոր դարվան ընթացքին է, որ ASCII-ը գահաբակվի եւ այդ վերջին օրը, ուրեմն տելեֆոնի օրը։ Դրամավարտները կատարում են տարբեր երկրներում տարբեր ժամանակներով։ Օրինակ, համար Ֆրանսիայում չնայած նոյեմբերին է տեղի ունենում, բայց ավելի կանով, քան հերոստամարաթոնը, 3 հիմնական քաղաքներում՝ Լիոն, Մարսել, Փարիզ, շուրջ 700-ից 800 կամավորներ անում են հերրախոսի մարաթոն։ Այսինքն իրենք մեկ շաբաթ այդ 700 հոգի սկսում են զանգահարել եւ զանգահարում են այն ցուցակով, որոնք որ իրանք ունեն, եւ խնդրում են, որպեսզի ամեն մի հայ Եվրոպայում բերի իր աջակցությունը։ Իսկ սա խոսքը գնում է Okay, Ֆրանսա, ուրիշ ու որ երկիր դխորի։ Ռուսաստանի մեջ բավականին լուրջ աշխատանք։ Գերմանիա, կարծում եմ։ Գերմանիա, 25 երկրներում ունենք տեղական մարմիններ, Լատինական Ամերիկա ունենք, Բրազիլ, Արգենտինա, Ուրուգվայ, Միջին Արևելք, Լիբանան, Սուրիա միջև վերջերս, հիմա ծոցի երկրների մասին ենք մտածում, որ եւս
մարմիններ, ծոցի երկրների Քուվեյթը լինի կամ այլ երկրներ, արաբական ծովի մասին, ծոցի, այո, ծոցի երկրներ, այո, հոնալ պետք է դի Եվրոպայում գրեթե բոլոր երկրներում ունենք տեղական մարմիններ, Ավստրալիա ունի տեղական մարմին եւ կամած-կամած նոր տեղական մարմիններ են բաց։ Միակ տարբերությունը այն է, որ բոլոր մյուս շրջանները հերացայնով գրնան տրամհավակնել, իսկ մենք միակ կազմակերպությունն ենք, որ պետք է սպրենք մեր հերուստադեսիլով եւ ամեն աշխարհը գտիդե եւ ադիգա ահրելի ծախս է։ Այո, այո։ Կալով քիչ առաջ որսիկ ամեն հայերը եթե 1 գրամ ոսկի դան, նույնիսկ եթե ամեն մեկ հայ 1 դոլար դա, մենք ասոր 100 աբադիգը չէ, 1000 աբադիգը գրնանք արդատրել։ Կազմակերպությունը նա որ Armenian Fund-ը որն ես միացա դա մի քանի դարի առաջ է որ սկսա Տրամ շահիլ։ Քանի որ առաջ Տրամ չունեի եւ չէի գրնա մասնակցել եւ ամեն ինչպես ամեն վաճառական շատ ուշադիր էի որ մեր սովորությունն է ասիկա մեր հայկական հիվանդությունն է ես կսեմ որ ամեն կազմակերպության Տրամ դված ադենը գուդեն գմսխեն կորզածել չեն գիդեր ուր գերտա տրամը չեն գիդեր ուրեմն ես ալ նույն հասկացամունությամբ Armenian Fund-ը գտիդեի եւ երբ որ սկսա հավատալ սկսա ավելի վճարել եւ վերջնալ ադենաբեդի եղա սակայն դրված լալով որ իմ կորզիս տեսակով շատ բան եմ մարագրգիտ բծախնդիր եմ կորզիս մեջ նույնպես եւ ասոր մեջ ուզեցի երթալ աչկովս տեսնել ինչ որ ունի հայը ինչ որ ըրած է Armenian Fund-ը ոչ ինչ որ մենք հոսքը խոսենք ինչ որ Հայաստան կորձ ըրած է եւ ինչ որ գազմագերբություն ունի Երևան մենք չենք ցույցած մեր ժողովրդին ժողովուրդը չի գիտեր որ ինչ էտապներ է ինչ բաներ է գանցնի իրենց հավակած գումարը մինչև որ հասնի մետ եղած դերը եւ չեն կրծած հավատացնել ժողովրդին որ ամեն 1 դոլարին 93 սենտը ուղագի կորձին գերտա դա ադիգա շատ մեծ ծիծաղ ասի չեն կրծած բացադրել ծծնել եւ այս տարի վարոն դնորենին հետ միասին խորհրդացելով նոր ամիս մարաչ մեր բոլոր անցնագազմը Երևան կացին Ղարաբաղ եւ Երևան եւ բարդականություննին էր որ փոլոր մեր ռած կորձերը մեր վարչագազմը հոն ինչպես կաշխատին աստեղ են 1000 դոլարը երտան է 1000 դոլարը ինչպես կկորձածվի մինչև կորձածվի ինչերը գանցնի որ վերջ այդ դրամին 930 դոլարը վճարեն եւ այդ 930 դոլարը չեն վճարել սկիզբեն կորձը վերջանալեն յետքը շատ ուրախ եմ որ այս բայց սել ուզածս անի եւ որ մենք ինչպես դուք ծեր գազմագերբությունը չենք կրծած փածադրել լրիվ հստակ մեր ժողովրդին եւ ադիալ ծախսի գարուտի բարոն Կոտանջանը սա բարոն Բաղդասարյան ինչպես պիտի երթանք ավելորդ ծախս պիտի լա ասի ծախս չէ ադիգա եթե մենք չի ցցնենք որ այդ ինչ որ գնենք ինչպես կլա ուր գսկսի ուր գվերջանա ինչ է համակարգնիս չի պիտի ժողովուրդը հասկնա ես շատ վերջերս պատահաբար չանելները ալիքները դարձրած ժամանակս գտիդեի որ աֆրիկյան կազմակերպությունների համար միշտ դրամահավաքներ կպատահի եւ միշտ դրամներ կհավաքեն եւ զարմանալիորեն այս ծրագիրը արդեն մտադրված է ինք ունենալու եւ այս օրերին պատահեց 56% իրենց դրամահավաքի ժամանակ հավաքված գումարի միմիայն ծախսն է այսինքն կեսից ավելին նո մերի ադիգա շատ լավ ադեսություն է ընդհանրապես դոլարին 85 սենտ ծախսը ամերիկյան հաստատությունները դոլարին 15 սենտն են որ միայն գահասնի դետ եղած նպատակին ուրեմն այդ մյուսը բոլորը ծախսի գերեվի ժողովուրդը գխորի որ մեր կոմնան այդպես է բայց ընդհանրապես իջապ գիտեմ մեր հայկական հասարակությունները այդ ցավով չեն աշխատի ընդհանրապես կփոխեն բայց աշխատանք մի չենք տարած ադիգացեցնելու մեր ժողովրդին փաստաբանելու ոչ թուք ոչ մենք
չենք փածած, պետք ունենք։ Մենք դրամի հետ մեր, ասենք, մեր մայր, ասենք, հայկական գործական ընդհանուր միության գետրոնն է, որ մեր, ասենք, բոլոր նյութական հարցերը գլուձե և գներգացնե։ Մենք միայն կորձունեություն է գնենք։ Բայց սերը քիչմա ավելի դժվար է, դուք երկուքն պետք է։ Ոչ, նույնը միտքեմ ես բարեկորձական միության եւս։ Հանի միության։ Հա, չէ, էսել ուզած նույնն է, մեր բոլոր գազմագերբությունները, հայտիկինները, ուր որ կորձունեություն գնեն, դուներնին արդուն արակ իրենց տանդիկուն կորձը գնեն, շուտ մգվազեն իրենց բարդագանցունելու ասկին։ Բայց ադիգա չեն կրծած ցցնել մեր ժողովրդին։ Ժողովուրդը հավատք չունի, որ այդ 100 դոլար որ գուտա, EGP-ին գուտա, Commitment-ին գուտա, դպրոցին գուտա, որ չաբը ադոր զուտ կերտա այդ նպատակին։ Ադի մեր պարտականությունն է անիգացնել մեր ժողովուրդը։ Ադիկա շատ կարևոր գետ մնա եւ շատ համացայն եմ ցեզի, որ այդ այդպես պետք է լա։ Կը միջազգային, եթե նայենք, քանի որ ունենք 25 գերասենյակներ, գերասենյակներ ունենք, որ ընդհանրապես պաշտոնյա չունի։ Եվ ամբողջ աշխատանքը արվում է կամավորների միջոցով։ Այո, ընդհանրապես հայկական իրականության մեջ այդ է, կամավորներով է որ ամենից։ Մեծ Բրիտանիայում մեր տեղական մարմինը, որը Միչայլոց Աթենապետետիկին է, Արմինե Կարապետին, իրենք ընդհանրապես գրեթե որևէ ծախս չունի, որովհետև ամեն ինչ ինչ որ արվում է մի խումբ մարդկանց միջոցով, որոնք որ կամավոր են եւ որևէ ծախսի չի նայում ընդհանրապես, ինչ էլ որ եթե հանդիսություն է լինում, ինչ որ ճաշկերույթ է լինում, ամեն մեկը իրենք իրենց տներից մի բան կբերեն կամ եկեղեցուն կխնդրեն, այսինքն ամենդեղ նույնն է, նույն կանն է։ Այստեղ մեր ծախսերը անշուշտ մի քիչ ավելի շատ են, որովհետև կա հեռուստամարաթոնը, որտեղ այս ամբողջ ժամի համար եք վճարում, վստահ օրը, ամբողջ օրը, ամբողջ օրը հեռուստաժամ։ Եվ Հայաստանում մեր կառույցը ծախսեր ունի, որտեղ 30-40 պաշտոնյա ունեն, բայց ընդհանուր եթե իմի բերես ամբողջ հոսքը գումարի որ գալիս է եւ ընդհանուր ծախսը 7-8% ընդհանուր։ Ուրեմն ասեն 10%-ից պակաս է ծախսը։ 7%։ 7% ծախս, մինչդեռ օտարների մոտ 56%, որ ասում են նորից։ Եվ եթե Երևան ով որ երթա եւ երթա Շենկը եւ Լևեր պաշտոնյաներ մտնաներս, ես ըրի մեկ-մեկ թուր զարգի, պաշտոնյան պացա, առաջի պացողը դիգի մներ, պարի լույս, ասի ես է գածեմ Ամերիկային, դուք ինչ կնեքոս, սավ իմ բարդականությունս է բոլոր աշակերտներ, որոնք կերազանց են, անոնք զադել, և անոնց